Wordt schön. Hoe ziet dat snoet snoet? Dat is allemaal wit snoet. Is voedolle, ik had ze mij daar sturen, hè? Is schenk, hè? Ik had ze mij... Is ges archeven? Had je dan pogels, hè? Denk je maar iets naar kentron. Kavaki kentron. Կորյուն փողոցի հետ խաչմերուկն է։ Հիշում ենք Տերյանով։ Իսահակյան փողոց ասեմ։ Եկվենք Մասկովսկի, ընդեղ միշտ կանգնելու տեղ առնում։ Ընդեղ կանգնենք։ Ես է, եկվենք Մասկովսկի։ Հայնց ես արջևում էլ կանգնենք տեղ կա։ Հաճելի եղանակը, նես թեթև քամի աղմ, չու, Մոսկովյանի վրա ենք, ես լիչն ա Վասկովսկի, մոտենում ենք Մաշտոց փողոցին, Մոսկովյանով։ Մասկովսկին են անցնում, ես էլ Մաշտոցն է։ Կամի սկսվեց է ուժեղ, Մաշտոցն է դեպի Ֆրանսիայի հրապարակ։ Աշտոց փողոցնա, մեջքիս հետևն է լսացույստամ, ստեղել Կոմիտասի արձանը, ես կողմել Ֆրանսիայի հրապարակը, Երեսն աստիճանա։ Սիրյոկը, Մաշտոց,
7-15 pakas. Ժամը 7-ն է, հյուսիսային պողոտայի վրա ենք, Սանապակաս, կամի է, չեմ կարում նկարեմ, այդ ձեները, որ լսում եք, այդ ձմերուկի տոնից է գալի, ես Թումանյանի վրա եմ կանգնես, տեղ մի հատ անկյուն եմ կթե, որ մի քիչ կամին քիչ լինի, դե լավ մնակ, էլ չեմ կարա այսօր նկարեմ, ստեսուն ձեզ, we'll be right back.
caché. Savoir, c'est au moins mille fois que j'ai compté mes doigts. Où est ton papa? Mais dis-moi où est ton papa? Տրամադրությունը տարածել եւ այս պահին ուզում ենք ամփոփել այն գեղեցիկ մրցույթը, այն գեղեցիկ ավանդույթը, որ արդեն 3 տարի է իրականացվում է Կարապի լճում։ Բարոցս, հա, նկարվեք։ Նկարվեք։ Գներեք էլի։ Thank you։ Եվ այն մրցույթը, որը անցկացվում էր այս հատվածում, մեզանից աջ, այսինքն ներկայանում էին այն ընկերությունները, վարչական շրջանների կամ անհատները, ովքեր ներկայացնում էին հետաքրքիր աշխատանքներ, այնպիսի ստեղծագործություններ, որոնք կարելի է անել ձմերուկով։ Եվ մենք բնականաբար նրանց պետք է շնորհակալություն հայտնենք, բացի շնորհակալությունից նաև հայտարարեինք հաղթողի անունը, բայց քանի որ բոլորն էլ լավագույնս ներկայացան, Եվ ժյուրին չկողմնորոշվեց, թե ով է հաղթողը լինելու, մենք բոլոր մասնակիցներին իհարկե առաջին հերթին հանձնում ենք շնորհակալագրեր, որոնք տրվում են, ասենք, Քանաքերզեյթում վարչական շրջանին Երևանյան ամառ 2015 ծրագրի շրջանակներում անցկացվող ձմերուկի փառատոնին ցուցաբերած ակտիվ մասնակցության համար Երևանի քաղաքապետ Տարոն Մարկարյան 18/07 2015 թվական Քանաքերզեյթում վարչական շրջան շնորհակալություն ձեզ մասնակցության համար հետաքրքիր անցավ տոնը Շատ հետաքրքիր էր, լավ կազմակերպված եւ շնորհակալ ենք քաղաքապետարանից եւ Քանաքերզեյթում վարչական շրջանից մեր օրը ամառային այս արձակուրդը տոն դարձնելու համար Շնորհակալություն Քանաքերզեյթում վարչական շրջան մասնակցության համար հաջորդիվ տրվում է Նորք Մարաշ վարչական շրջանին ուր է Նորք Մարաշ վարչական շրջանի ներկայացուցիչը կրկին ձեզ ահա այսպիսի շնորհակալագիր որը վստահ ենք տեղ կգտնի եւ ուզում ենք իմանալ դուք ինչպիսի տպավորություններ ունեք այս փառատոնից Շատ հետաքրքիր միջոցառում էր շատ բոլոր մասնակիցները շատ լավ ունես եկան եւ շնորհակալություն Երևանի քաղաքապետարանին Շնորհակալություն վստահ եմ որ էլի կմասնակցեք Շնորհակալություն ձեզ ձեր աշխատանքների համար Նորք վարչական շրջանի ուսումնամեթոդական գիտական արտադրական կենտրոն Կարվինգի խմբի ծափահարություններ այս հրաշալի խմբի նորք վարչական շրջանի կողմից ներկայացված սա ձեզ խնդրեմ շնորհակալագիր ակտիվ մասնակցության համար մենք գիտենք որ լավագույնն եք ներկայացել այնտեղ նաև շատ գեղեցիկ եք ներկայացրել իհարկե բոլորը բայց նաև դուք շնորհակալություն մասնակցության համար Հաջորդիվ տրվում է շնորհակալագիր Էրեբունի վարչական շրջանի համար 3 մանկապատարեկան ստեղծագործական կենտրոնի ակտիվ մասնակիցներին, կենտրոնին, այն մարդկանց, ովքեր այսօր իրականացրեցին հետաքրքիր ստեղծագործություններ ձմերուկից։ Շնորհակալություն մասնակցության համար ակտիվ շարունակում ենք Նուբարաշեն վարչական շրջան։ Ծափահարություններ Նուբարաշեն վարչական։ Բարեհաջող կազմակերպել ձմերուկի փառատոնը։ Շատ լավ, ինչ էիք պատրաստել, ինչ չկարքեր, գիտարեր, մի գիտարել եմ տեսել։ Պատրաստել էի դաշնամուրը, օրորոցը եւ ծաղիկ։ Դաշնամուր, օրորոց, ծաղիկ։ Դեռևս այնտեղ տեղավորված են, կարող եք տեսնել, կարող եք շրջել եւ իհարկե եթե նորմալ վիճակում է համտեսել։ Շնորհակալություն ձեզ մասնակցության համար։ Շարունակում ենք։ Ձափարներ Պետրուշենին եւ առաջին անգամը չի կարծեմ, չէ՞ որ դուք մասնակցում եք, սա արդեն 3-րդ տարին է։ Ողջունում եմ բոլորին, շնորհավորում եմ բոլոր անձնակազմերին այս գեղեցիկ միջոցառման համար եւ ցանկանում եմ որ դուք ստեղծագործություններ պատրաստելու։ Շնորհակալություն։ Դավիթաշեն վարչական շրջան։ Դավիթաշեն վարչական շրջանի ներկայացուցիչը։ Երկերները, Lady Fourchette ներուժը։ Մարտինե Մարտինեին հանձնենք։ Շնորհակալություն Lady Fourchette ընկերությանը ևս որ մասնակցություն է ունենում ձեր տպավորությունները ձեր կարող եք իսկ դասել բարի եմ տպավորությունը շատ լավ է որ ես հերթական դուս արել եմ որը հասարակություն բայց ինքն կարող է նաև հետաքրքիր ու իրականացնում է Շնորհակալություն ձեզ եւ իհարկե կարող եք մի բան էլ գո ասես մեր շատ սիրելի դերասաններից
եւ մեր լավ ընկերը կարող Հովանեսյան ճանաչում ենք հստակ բոլորը տարբեր դերերից, տարբեր հերոսակերություններից, բայց ի՞նչ է ասում։ Ես ներկայացնում եմ ավելի մշակությունը եւ Միջկա Միատելավ Միատելավ մնակ Տեսունձես Բացքի չասեցի որ ժամը 10-ն է Իմիջալոց ասեմ ժամը 10-ին Ամեն կտրվում է Երևանում Карапилич. Yeah.